Şahin'i izlesin mi? Nasıl mı abi? Şahin'i Karova'yı izlesin. Karova'yı izlesin Şahin. Şahin Cafer. Da voște zut ujain kariver kam ishvor khanakain kariver da iyakanum hoku kariver et karun hastaktsats amen vor gider vor shat dzhvar gorots enk penk zernarkel u shat hnaravora vor da karovanim shat martkans hamar arachin u verchina tsanudneris vershatsel er mer nahatak angernerits Arturan Garibyan. Mi-a dat șocolată în acel motor. Cător bajaneți bolorizi. Michel mi-a dat șocolată, iar eu aș care am venit tank, șocolată. Am mi, samțim hoch, ira et ira tramazul țum la belumez. Ite gura hoțum, ite hta hoțum. Ište la parte, am venit cam vot de nelot. Iar pkine li nu tramarcan scochis, tramarcan scochin. Tramartic miști în zgone în pahum. Արդեն պատկերացնում եմ, եթե հայկինն է զենքը վերցրել ձերքին, եթե հայկինն է կռվում, ուրեմն հայ տղամարդը ինչ պետք է անի, պետք է ավելի ուժեղ լինի, պետք է առաջ շարժվենք։ Ֆիզուլիի շրջանի որ գյուղեր մեզ խանգարում են, մեզ սահմանագից են եւ բնական է նրանք մեզ հետ եղբայրություն հարևանություն չեն անի, այդ գյուղերն էլ պետք է մաքրենք, որպեսզի հայը իր հողում ազատ բան կաշկանդ ապրի։ Այն ժամանակ էլ ոնց որ Աստված ու բնությունը մեր հետ միացած կռվում էին, ու երբ որ նայում ենք լեռնաշղթային այս պահը, երբ որ թուրքերը լեռնաշղթայի վերևում կանգնած գոռում էին, որ քարին տակը մերնա, քարին տակը մերնա, այդ ժամանակ ժամը 4 անց էլի, 4 անց կես երևի, երբ որ պիտի ջուղի ժողովուրդը իջնեին դեպի ձոր պաշտպանելու համար, ամպը ոնց որ հիմա, բայց ուղղակի այն ժամանակ ավելի թանձր, ավելի խիտ լեռնաշղթան փակեց, ու դրանով փրկվեցի մեր ժողովուրդը։ Իրանց հարսանիքները, իրանց թաղումները, բաները գիշերով էին ապրում, հողը մշակում էին և մնում էին այդ հողի վրա։ Այսինք էդի մեզ համար շատ մեծ փաստ է, որ ապրելու տեն չնահաղթե թշնամը։ Իմ հողն ես, իմ ջուրն ես դարավոր, կռվում ես դուտող գյուղ վիրավոր, դուտող գյուղ արմենչո ես տվել, դուտող գյուղ օջա